Բարի օր, Ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանը պաշտոնական այցով կմեկնի Վրաստան, այնտեղ նախատեսված են հանդիպումներ Վրաստանի վարչապետի եւ նախագահի հետ։ Մինչ այդ վարչապետը կառավարության նիստն է անցկացրել եւ նիստի սկզբում խոսել է հարևանների հետ հարաբերություններից։ Օգոստոսի 24-ին ազգային ժողովում կառավարության գործունեության հնգամյա ծրագիրը ներկայացնելիս ես արձանագրեցի, որ սահմանակից երկրների հետ հարաբերությունների խորացումը կամ կարգավորումը կառավարության արտաքին քաղաքականության կարևոր ուղություններից է լինելու, և սա արձանագրված է ազգային ժողովի կողմից ընդունված ծրագրում, և այդ ծրագրի իրագործումը ահա դարձել է աշխատանքային օրակարգ մեզ համար։ Ինչպես տեղյակ եք, վարչապետի պաշտոնում վերանշանակվելուց հետո ես արդեն հասցրել եմ այցելել Իրանի Իսլամական Հանրապետություն, այսօր էլ մեկնում եմ Վրաստան։ Թե Իրանի Իսլամական Հանրապետության, թե Վրաստանի հետ մեր քննարկումների օրակարգում էական դեր է խաղում տարածաշրջանային կոմունիկացիաների զարգացման թեման, և այս համատեքստում կարևորում եմ Հյուսիս-Հարավ նախագիծը, որը Իրանի Իսլամական Հանրապետության հետ մեր սահմանը կապում է Վրաստանի հետ մեր սահմանին։ Մեզ համար չափազանց կարևոր է նաև երկաթուղային կապի հաստատումը Ռուսաստանի Դաշնության և Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Այս խնդիրը լուծելու համար Հայաստան, Ռուսաստան, Ադրբեջան երրակողմ ձևաչափով քննարկում ենք կոմունիկացիաների վերաբացման հարցը։ Այստեղ մենք վճռական ենք ջանքեր գործադրել կոնկրետ արդյունքների հասնելու համար, գիտակցելով իհարկե, որ Ադրբեջանն էլ իր հերթին ակնկալում է հաղորդակցություն ստանալ իր արևմտյան շրջանների և Նախիջևանի միջև։ Ավելորդ չեմ համարում հիշեցնել, որ մենք տրամադրված ենք վերականգնել խաղաղ գործընթացը Ադրբեջանի հետ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում։ Կարևորում եմ նաև Ադրբեջանի հետ սահմանազատում և սահմանագծում իրականացնելու օրակարգը, և մենք շարունակում ենք աշխատել դրա համար անհրաժեշտ պայմաններ ստեղծելու ուղղությամբ։ Հույս ունենք օր առաջ ավարտին հասնել մեր գերիների, պատատների և այլ պահվող անձանց Հայաստան վերադարձնելու գործընթացը։ Հարգելի գործընկերներ, պիտի արձանագրեմ, որ Հայաստանի հետ հարաբերությունների հարցին հրապարակային անդրադարձ է կատարել Թուրքիայի նախագահը։ Այդ հայտարարություններում մենք տեսնում ենք Հայաստան-Թուրքիա հարաբերությունները կարգավորելու հայ-թուրքական երկաթուղին և ճանապարհները վերագործարկելու մասին խոսելու հնարավորություն։ Եվ մենք պատրաստ ենք նման խոսակցության, որը վերնկարագրված ֆոնին կարող է ավելի լայն համատեքստ ստանալ։ Մեծ հաշվով խոսքը մեր տարածաշրջանը արևելք արևմուտքին, հյուսիսը հարավին կապող խաչմերուկ դարձնելու մասին է։ Ուրախությամբ պիտի արձանագրեմ, որ այս գործընթացին ակտիվորեն աջակցելու հրապարակային պատրաստակամություն է ցուցաբերել Ռուսաստանի Դաշնությունը։ Եվրամիությունը, Ֆրանսիան, Միացյալ Նահանգները նույնպես հետաքրքրված են այս գործընթացով։ Իսկ Չինաստանի ու Հնդկաստանի շահագրգռվածությունը կոմունիկացիոն նախագծերի զարգացման ուղղությամբ հայտնի է։ Հարգելի գործընկերներ, կրկին հարկ եմ համարում ընդգծել, որ տարածաշրջանի խաղաղությունը և կայունությունը մեր երկարատև ռազմավարությունն է, և մենք մեզ պատասխանատու ենք համարում այդ խնդրի լուծման համար։ Խաղաղությունը, կայունությունը, համագործակցությունը հեշտ հայտարարելի և ցանկալի նպատակներ են, բայց դրանց իրագործման համար խելամիտ մտածված պրագմատիկ ջանքեր են պահանջվում, և Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է նման ջանքեր գործադրել։ Երեք ուշ երեկոյան Ադրբեջանից Հայաստան վերադարձվեցին վարորդ Արամայի Ստորոզյանը և զինծառայող Արթուր Նալբանդյանը, նրանց փոխարեն ադրբեջանական կողմին է փոխանցվել Արցախում կալանավորված ադրբեջանցի զինծառայող Ջամիլ Բաբաևը, որ օգոստոսի 25-ին հատել էր սահմանը և մտել Արցախի Մարտակերտի շրջանի տներից մեկը։ Հուլիսին Սև Լճի տարածքում ծառայողական պարտականությունները կատարելու ընթացքում Մարախուղի պայմաններում Արամայի Ստորոզյանի և Արթուր Նալբանդյանի հետ կապը կորել էր, ինչից հետո որևէ տեղեկություն ոչ նրանց կարգավիճակի, ոչ գտնվելու վայրի մասին չէր հրապարակվում։ Պատերազմից հետո, մինչ այժմ հայրենիք է վերադարձել 106 գերի, հայկական կողմն արդեն Ադրբեջանին է փոխանցել 16 անձի, նրանց թվում ոչ միայն ռազմագերիներ են, այլև Արցախում երեխայի սպանության և այլ հանցագործությունների համար դատապարտված երկու ադրբեջանցիները։
Ադրբեջանից Հայաստան է վերադարձել երկու հայ գերի՝ վարորդ Արամայի Ստորոզյանը եւ զինծառայող Արթուրն Ալբանդյանը գրեթե երկու ամիս առաջ էին կորել Սյունիքում, Սև լճից զախ Իշխանասարի տարածքում։ Նրանք մարտական հերթապահություն իրականացնողներին սնունդ տանելիս էին մոլորվել։ Պաշտպանության նախարարության տեղեկության համաձայն մառախուղներ պատճառը եղել։ Մինչ օրս պաշտոնական գերատեսչությունները որևէ տեղեկություն չէին հայտնում նրանց կարգավիճակի կամ գտնվելու վայրի մասին։ Գյումրեցին Ալբանդյանն ու Գորիսեցի Տորոզյանը Երևան վերադարձան երեկուշ երեկոյան, հայգերիներին Երևան վերադարձնելու համար Բաքու էր մեկնել Արցախում ռուսական խաղապահ զորակազմի հրամանատարի իր առաքելությունն ավարտող Ռուստամ Մուրադովը։ Երևանն էլ Բաքվին փոխանցել է երկու շաբաթ առաջ Արցախում Մարտակերտի բնակարաններից մեկում հայտնված եւ ձերբակալված ադրբեջանցի զինծառայող Ջամիլ Բաբայևին։ Այս տեղեկությունն ազգային անվտանգության ծառայությունն Արմենպրեսին էր հայտնել։ Օգոստոսի 22-ին նույն Սև լճի մոտակայքում մոլորվել էր նաև զինծառայող Արթուր Դավիդյանը։ Ավակ լեյտենանտը ըստ պաշտպանության նախարարության առանց հրամանատարի թույլտվության դուրս էր եկել մշտական տեղակայման վայրից, հետո նրա հետ կապը կորել էր։ Նրա մասին էլ ոչ մի պաշտոնական տեղեկություն շաբաթներ շարունակ չի հաղորդվում։ Պատերազմից հետո մինչ այժմ Ադրբեջանը 106 գերի է վերադարձրել։ Վերջին երկու խմբի վերադարձը տեղի էր ունեցել Բաքվին ականապատման որոշ դաշտերի քարտեզները փոխանցելուց հետո։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը նախընտրական քարոշության ընթացքում հայտարարել էր, որ հայկական կողմը պատրաստ է Ադրբեջանին տալ բոլոր ականապատ դաշտերի քարտեզները, բայց ոչ միակողմանի։ Ավելի ուշ քարոզարշավի ընթացքում Փաշինյանը հայտնել էր, որ Ադրբեջանում պահվող հաստատված գերիների թիվը 60 է, վարկած կա եւս 110 հոգու գերեվարված լինելու վերաբերյալ։ Դատարանը Հայաստանի նախկին գլխավոր դատախազ, քնչական կոմիտեի նախկին նախագահ Աղվան Հովսեփյանին երկու ամսով կալանավորելու որոշում է կայացրել, բավարարելով հատուկ քնչական ծառայության միջնորդությունը։ Ազատությանը այս մասին փոխանցել են հատուկ քնչական ծառայությունից։ Հովսեփյանը երեկ էր ձերբակալվել փողերի լվացման, կաշառք ստանալու խարդախությամբ ու գույքապշտակելու մեղադրանքներով։ Ըստ իրավապահների, 68-ամյա Հովսեփյանը, որ 2004 թվականից դատախազի ապա քնչական կոմիտեի նախագահի պաշտոնները զբաղեց, պաշտոնավարման տարիներին օրինականացրել է ավելի քան 1 միլիարդ 300 միլիոն դրամ, մասնակցել է ձեռնարկատիրական գործունեություն իրականացնող մի շարք ընկերությունների կառավարմանը, ստացել է առանձնապես խոշոր չափերով 190 միլիոն դրամ կաշառք եւ խարդախությամբ հափշտակել է 800 միլիոն դրամի գույք։ Թե ինչ ընկերությունների եւ գույքի մասին է խոսքը, իրավապահները չեն բացահայտում։ Նախկին գլխավոր դատախազի պաշտպան Գագիկ Խաչիկյանը երեկ հայտարարել է, որ Հովսեփյանը մեղադրանքը չի ընդունում եւ մարտական է դրամատրված։ Արդեն տևական ժամանակ Ուկրաինայում բնակվող Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլին հոկտեմբերին պատրաստվում է վերադառնալ Վրաստան եւ ակտիվ քաղաքական դերակատարություն ստանձնել։ Նա, սակայն, հնարավոր է վերադառնալուն պես կալանավորվի, քանի որ դատարանը նրան հերակադատ ապարտել էր ազատազրկման։ Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլին հայտարարել է 8-ամյա արտագաղթից հետո երկիր վերադառնալու մասին։ Ուկրաինայում բնակվող եւ վերջին տարիներին Ուկրաինայի ներքաղաքական կյանքում ակտիվ ներգրավված Միխայել Սաակաշվիլին այս մասին հայտարարել է իր Facebook-ի անեջում։ Քաղաքական գործչի խոսքով ինքը Վրաստան կժամանի հոկտեմբերի 2-ին։ Այդ օրը Վրաստանում անցնելու են տեղական ինքնակառավարման մարմինների, այդ թվում Թբիլիսի քաղաքապետի ընտրությունները, բայց Նրանք հասարակ ընտրություններ չեն, բանն այն է, որ Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին ավելի վաղ հայտարարել էր, որ եթե այդ ընտրություններին իշխող վրացական երազանք կուսակցությունը ստանա 43%-ից պակաս ձայն, երկրում կհայտարարվեն նոր արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Վրաստանի քաղաքագետներն այս ընտրություններն այսպիսով համարում են իշխանությունների վստահության հանրակրկ։ Սաակաշվիլին հայտարարել է, որ վերադառնում է հայրենիք, որտեղ նրա դեմ հարուցվել են քրեական գործեր եւ հերակա նրան դատապարտել են ազատազրկման։ Վրաստանի իշխանությունները պնդում են, թե վերադառնալուն պես Սաակաշվիլին կձերբակալեն։ Վրաստանի նախկին նախագահ սակայն ասում է, թե չի վախենում ձերբակալությունից եւ իր ճակատագիրը հանձնում է վրաց ժողովրդին։ Ինչպես է Սաակաշվիլին վերադառնալու Վրաստան, քաղաքական գործիչը չի հայտնել, ասել է միայն, որ այս մասին կխոսի ավելի ուշ։ Միխայել Սաակաշվիլին պնդում է, վստահ է, նույնիսկ եթե իրեն ձերբակալեն, վրաց ժողովուրդը նրան կազատի բանտից եւ արտերկրում ապրող բոլոր վրացիներին կոչ է անում հոկտեմբերի 2-ին լինել Վրաստանում եւ վերջ տալ գործող իշխանություններին։
თქვენი ეგრეთ წოდებული მარიონეტი პრემიერ-მინისტრი უნდა გადადგეს. Polisin Vrastani Varchabet Irakli Gharibashvilin, Saakashvilin, Megadrel Erkrum, Skasvats Haka Karavarakan Tsuitsere Kazmagerpelu Mech, Nra Kartsikov Vrastani Nakhkin Nakhagahayev, Nran Spasarkokh Lratvamijotsnere Tsankanumen Laina Tsaval Hasarakakan Archakatum Stegtsel, Khagakakan Hamakarkh Tapalelu Hamar. Aveli ush Vrastani Karavarutyan Ghekavare Khostatsel e Pakhusti Dimats Khagakakan Gorchin Tal Phokkapneri Havakatsu yev Nran Բանտուղարկել, եթե նա երբևէ վերադառնա Վրաստան. Ղարիբաշվիլին բացի այդ Սաակաշվիլին անվանել էր ծաղրացու և դավաճան. Հոկտեմբերին Գյումրիում նոր ավականի կընտրեն, առաջադրումներին մի քանի օր է մնում և արդեն ուրվագծվում է, թե մոտավորապես որ ուժերին միջև է ծավալվելու պայքարը։ Երեկ հայտնի դարձավ, որ իշխող ուժի համամասնական ցուցակը Շիրակի մարզպետն է գլխավերելու։ Սամվել Բալասանյանը, որ Գյումրու քաղաքապետն է 2012 թվականից, թեև դեռ պաշտոնապես չի հայտարարել, բայց ակնկալվում է, որ կմասնակցի ընտրություններին։ Իշխող քաղաքացիական պայմանագիրը կմասնակցի հոկտեմբերին կայանալի Գյումրիի ավագան ընտրություններին, կուսակցության համամասնական ցուցակը կգլխավորի Շիրակի մարզպետ Հովհանես Հարությունյանը։ Որոշումը քաղաքացիական պայմանագիրն ընդունեց երեկ կայացած վարչության նիստում։ Իշխող ուժի քաղաքապետի թեկնածուն 33 տարեկան է մասնագիտության բժիշկ, մարզպետ նշանակվել էր այս հունվարին։ Իսկ մյուս քաղաքական ուժերը, բացի նորաստեղծ Գյումրին կրնա Դաշինքից, չեն շտապում հայտարարել մասնակցեն թիմ ընտրություններին, թե ոչ, թեև առաջադրումներին 5 օր է մնացել։ Որոշ ուժեր ակտիվ բանակցում են Դաշինք կազմելու շուրջ և Ազատությանը փոխանցեցին, որ այսօր կամ վաղը արդեն հստակություն կլինի։ Մինչ այդ, սակայն, արդեն պարզ է, որ գործող ավագան ու կազմում ընդգրկված ուժերը հակված չեն մասնակցելու ընտրություններին, թե ինչու տարբեր պատճառաբանություններ են ներկայացնում։ 2016-ին Գյումրիի 33 հոկանոց ավագան ու իշխող Բալասանյան Դաշինքը ձևավորվել էր հանրապետական ու քրիստոնեա դեմոկրատական կուսակցություններից։ Գյումրին արդեն 9 տարի ղեկավարող Սամվել Բալասանյանը դեռ չի հստակեցրել կմասնակցի ընտրություններին, թե ոչ, սակայն Բալասանյան Դաշինքը առաջիկա օրերին հայտարարությամբ հանդես կգա ու Ազատության տեղեկություններով նույն անվան, բայց քաղաքական այլ ուժով կմասնակցի ընտրություններին։ Քաղաքապետի թեկնածուն էլ գործող քաղաքապետը չէ, այլ նրա ազգականը։ Ավագանու մեծությամբ երկրորդ խմբակցությունը ԲՀԿ-ն է, կուսակցության տեղի կառույցի պատասխանատուներից Վարդևան Գրիգորյանը փոխանցեց, որ ինքը չի մասնակցի ընտրություններին, ինչ վերաբերում է կուսակցությանը, ասաց. տեղեկություն չունի, թե վերջնական ինչ որոշում է կայացվել։ ԲՀԿ-ն, որ նախորդ գումարման ազգային ժողովում ևս մեծությամբ երկրորդ ուժն էր, վերջին խորհրդարանական ընտրություններում չհաղթահարեց անցողիկ շեմը։ Ընտրություններին չի մասնակցի գործող ավագանու հայկական վերածնունդ խմբակցությունը, 4 մանդատ ունեցող գալա խմբակցությունը ևս չի միանա ընտրապայքարին, Ազատությանը փոխանցեց ավագանու անդամներից Արմենուհի Վարդանյանը։ Մենք կուսակցականներս ևս ունենք որոշում չմասնակցել տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին, թեև այս ընթացքում եղել են հանդիպումներ տարբեր քաղաքական ուժերի հետ, բայց որոշում ենք կացել այնուամենայնիվ չմասնակցել այս ընտրություններին։ Նախորդ թիմ ընտրություններից ամիսներ առաջ հիմնված կուսակցությունը նաև հիմնավորում է, թե ինչու այլևս չեն ցանկանում մասնակցել Գյումրիի կառավարմանը։ Պատճառները շատ են, թե ստեղծված ներքաղաքական իրավիճակը, թե խորհրդարանական ընտրությունները, դրա արդյունքները, երկրում ստեղծված իրավիճակը, հասարակական տրամադրվածությունը այդպես։ Մենք տեսանք ինչ տեղ ունեցավ խորհրդարանական ընտրություններին, տեսնում ենք, թե որ քաղաքական ուժերը ու ովքեր են այսպես հայտ ներկայացնում մասնակցելու, ու այս իրավիճակում այս տասավորվածության պարագայում, այսպես ասեմ, մենք նպատակահարմար չենք համարում մասնակցել։ Ըստ Արմենուհի Վարդանյանի, 5 տարի ավագանուն դիմադիր խմբակցությունը 4 մանդատով, ասում է, կարողացել է արդյունավետ աշխատել։ Եղել ենք ուշադիր, վերահսկել ենք համայնքային բյուջեի ծախսերը, չգիտեմ, այն ամեն ինչը ինչ տեղի է ունենում քաղաքում, առհասարակ մեր աշխատանքը կհամարեմ արդյունավետ։ Տեղական ինքնակառավարման ընտրությունների առաջադրումների վերջնաժամկետը կլեռանա սեպտեմբերի 12-ին։ Հայաստանում կորոնավիրուսի դեպքերի թիվը աճել է 645-ով, բուժվածներին է 334-ով։
աղբյուրը անցվել է մահվան ևս 15 դեպք, հաղորդում է առողջապահության նախարարությունը։ Այսպիսով COVID-19-ից տվյալ պահին Հայաստանում բուժվում է 10,000 մարդ։ Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար, լուրերի հաջորդ թողարկումը ժամը 14-ին է։ Օգոստոսի 24-ին ազգային ժողովում